Հիմա սրանք կարան բացատրություն տան իրենց վարած քաղաքականության արդյունքում Ադրբեջանը փորձում է ադրբեջանցիների վերադարձ Հայաստան դարձնել միջազգային օրակարգ, տարբեր միջազգային հարթակներում այդ հարցը բարձրաձայնում է, իսկ սրանք արցախահայերի վերադարձի 100%-անոց իրավունքից հրաժարվել են, պատճառաբանելով, որ եթե մենք բարձրաձայնենք, իրենք էլ կբարձրաձայնեն։ Հիմա Հայաստանի իշխանությունները չեն բարձրաձայնում, Ալիևը շարունակում է իր հերթական պահանջները։ Էս է սրանց վարած քաղաքականությունը։ Մենք իշխանություններին մեղադրում ենք քեզ դրա համար։ Դու ինչի ես հրաժարվում արցախահայերի վերադարձի իրավունքի պաշտպանությունից։ Ինչ են պատճառաբանում, որ հրաժարվում ենք, որ Հայաստանի անկախությունը պաշտպանենք, հրաժարվում ենք, որպեսզի Ադրբեջանը նաև ադրբեջանցիների վերադարձի իրավունք չդնի, չնայած դրանք լրիվ տարբեր հարցեր են։ Բայց արդյունքում ինչ ունենք, հրաժարվում են, ընդ կողմի շարունակում են պահանջները, որովհետև Ադրբեջանը կանգ չի առնելու, քանի դեռ այս թուլամորթները գտնում են Հայաստանի իշխանության ղեկին, որովհետև իր ամեն պահանջը բավարարելուց հետո ինքը մեջտեղ է քաշում նոր պահանջներ և սրանք բավարարում են։